Շարժվում ենք նոր առաջաձոր, հայտնի Չայզամի։ Այնտեղ տանող միջպետական ճանապարհի հիմնական հատվածը Ադրբեջան է դարձել։ Սյունիքի այս գյուղում ընդամենը երկու տուն կա, Էնգելսի ընտանիքը ու նրա վարորդն են միայն ապրում այստեղ։ Գյուղում մի լիճ կա, որ մարդիկ ասում են Էնգելսի լիճ, շուրջ 30 տարի է Էնգելս Թումանյանն է տնորինում։ Անցած տարի այս սեզոնին լեփլեցուն էր լինում լճի շրջակայքը, մարդիկ հանգստանալու էին գալիս, ընտանիքներով, սիրացների հետ, հիմա վախեցած են, թշնամին մոտ է Էնգելսի լճին։ Անցյալ տարին թուրքը մինչև հորածից քշել էին, չէ՞, սահմանը մի 200-300 կիլոմետր հեռացել էր, մարդիկ առանց վախենալու գալիս էին, իսկ հիմա, որ թուրքը նստել է արդեն ստեղ, թուրքը նստել է ստեղ, էլ վախենում են, որ գան։ Էնգելս Թումանյանը ձկնաբուծարան էր բացել, ձկնորսները մի կարթով 40-50 կիլոգրամ ձուկ էին որսում, տուն պահում։ Սանատորիայի շենքեր սարքը, դաժե ես նախատեսել էի, որ այն ափերով սենց բակրուկ ճանապարհ բացանեմ, սկամեկաները դնեմ, դոմիկներ սարքեմ փայտից, որ ժողովուրդը գան, երկու հատ սիրահար եկել է, մի դոմիկը տամ իրան, ասեմ գնացեք վայելեք տեղ, լույսերին էլ քաշեմ դնեմ, մի ժամանակ սա լուսավորել էի, ճանապարհը որ սարքել էի, ուլիցա Թումանյանը, մի հատ Թումանյան են ասել, մեկնացել սիրահարների փողոց, քշերը մանգալով գնում գալիս են, ես ուզում եմ մարդաշատ են այստեղ, այդ էր իմ իղձը, իմ երազանքս։ Նոր առաջաձորը սահմանամերձ գյուղ է, բայց կարգավիճակ չունի, պետությունը անտարբերության է մատնել, իսկ ջրամբարը հարակից Դավիթ բեկ գյուղին ոռոգման ջրով է ապահովում, լցնում պետ բյուջեն։ Որ գնում է թուրքի սահմանը, Դավիթ բեկից ներքև, Թարալու գյուղը, ջուրը, որպեսզի ձերի չգնա մեզանից դեպի Ադրբեջան, մի հատ հեկ եմ դրել, որ 4-5 միլիոն ամսական պետ բյուջեն փողեմ գցում։ Բյուջեի հաշվին պարգևատրվող իշխանականների վրա զայրանում է Էնգելսը, հարց տալիս, ինչ է նշանակում GPS-ով սահման գծել։ GPS-ը իմ այդ ձգծեց, ստեղ ընգնում է թուրքի սահման, ասյո, այդա թռնելու է, անա թռնելու է գաստեղ, ես է GPS-ը չեմ հասկանում, մի միլիմետր տարբերություն տվավ, ուրեմն սահագին հող գնաց։ Հեքիաթային այս գյուղի վրա թշնամին աչք է գցել դեռևս 90-ականներից, հիշում է Էնգելսը։ Հրետակոծում էին, փորձում գյուղ մտնել, ինքնուընկերները պահել են գյուղը, բնությունը, հիմա վախենում է, որ մի օր այս հողը կզգա ադրբեջանցու կոշիկի ծանրությունը։ Զիջելով թուրքը գալիս է, պիտի կամ մեռնենք, կամ մերցնենք, ինչքան կարան։ Անուշ Միրզոյան, Ռոբերտ Օհանջանյան, Հայլուշ։